Կարևորելով Մարտունակ եւ մասնագիտական գիտելիքներով զինված պահեստազորայինների դերը, Պաշտպանության բանակում օրերս պահեստազորի սակրավորների հետ անց են կացվել ուսումնավարժական հավաքներ։ Ընթացիկ ուսումնական տարվա մարտական պատրաստության պլանով նախատեսված հավաք պարապմունքները նպատակ ունեին բարձրացնել պահեստազորայինների մասնագիտական հմտություններն ու կարողությունները, ինչպես նաեւ համրապնդել նրանց ինժեներական ապահովման խնդիրների կատարման ունակությունները։ Դասախոսությունների տեսական եւ գործնական պարապմունքների միջոցով մասնակից կազմը վեր է հիշել ու ձեռք բերել այն բոլոր գիտելիքները, որոնք անհրաժեշտ են մարտական առաջադրանքները հմուտ եւ արդյունավետ կյանքի կոչելու համար։ Հավաքի մասնակիցները վստահեցնում են, այրենիքին սպառնացող վտանգի դեպքում պատրաստ են համալրելու պաշտպանության բանակի շարքերը եւ կատարելու իրական մարտական խնդիրներ։ Շատ ակտիվ մասնակցություն ենք ունենում, ծանոթանում նորանոր տեխնոլոգիաներին, նոր տիպի ականներին, տեղադրման նոր տեսակներին։ Իմիջալով շատ շնորհակալություն եմ ուզում հայտնել մեր սպաներին, որ մեր հետ քանի օր կրտնաջան աշխատում են եւ մեզ ուզում են ինչ-որ բանով մեր ունակությունները ավելի բարձր մակարդակի վրա դնեն։ Այսօրվա դուրսությամբ մենք այնքան ենք պատրաստված, որ կարողանում ենք մեր պահեստազորին ընդգրկենք եւ լիովին սաղ մեր ինֆորմացիան փոխանցենք իրանց։ Պաշտպանության բանակում սպառազինության ռազմական տեխնիկայի սպասարկումն ու վերանորոգումը ճիշտ կազմակերպելու եւ իրականացնելու նպատակով բանակի առանձին վերանորոգման եւ վերականգնողական զորամասերից մեկի ուսումնանյութական բազայի հիմքի վրա օրերս մարտավարամասնագիտական պարապմունքներ են անցկացվել նաեւ զորամասերի նորոգման վաշտերի հրամանատարների հետ։ Ոլորտի պատասխանատուների խոսքերով երրորդյա պարապմունքներում առանձնահատուկ ուշադրություն է դարձվել մասնակիցների գործնական ունակությունների ամրապնդմանը, հատկապես դաշտային պայմաններում։ Ունենք մեծ սպասելիքներ, որպեսզի հավաքների ընթացքում ձեռք բերված գիտելիքները եւ գործնական հմտությունները ներդրվի զորամասերում, ուսուցանվի ենթակա անձնակազմի նորոգող մասնագետների, որպեսզի ել ավելի արդյունավետ իրականացնեն նորոգման աշխատանքները։ Մարտավարամասնագիտական պարապմունքների ավարտին ամփոփելով արդյունքները նախանշվել են նաեւ հետագա անելիքները, որոնց վերաբերյալ պատասխանատու սպաները ոլորտի ղեկավարության կողմից ստացել են համապատասխան ցուցումներով առաջադրանքներ։